Վրաստանի վարչապետ Իրակլի Կոբախիձեն հանդիպել է ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպայի և Եվրասիայի հարցերով օգնական Ջիմ Օբրայենի հետ։ Տեղի է ունեցել երկարատև հանդիպում, որտեղ անկեղծ զրույց է ծավալվել վրաց-ամերիկյան հարաբերությունների բոլոր հարցերի շուրջ, այդ թվում Վրաստանում վերջին մի քանի տարիների ընթացքում զարգացման գործընթացների շուրջ։ Կառավարության ղեկավարը և ԱՄՆ պետքարտուղարի օգնականը կիսել են իրենց մտահոգությունները այս գործընթացների վերաբերյալ։ Իրակլի Կոբախիձեն Ջիմ Օբրայենին բացատրել է նաև օտարերկրյա ազդեցության թափանցիկության մասին օրենքի ընդունման անհրաժեշտությունը և ևս մեկ անգամ հայտնել է կառավարման թիմի պատրաստակամությունը վետոյի ընթացակարգի շրջանակներում ուշադիր դիտարկելու միջազգային գործընկերների բոլոր իրավական մեկնաբանությունները։ Վարչապետը նշել է, որ Վրաստանի կառավարությունը շահագրգռված է ԱՄՆ-ի հետ գործընկերային հարաբերությունների խորացմամբ, ինչը պահանջում է փոխադարձ ջանքեր և արդար հարաբերություններ։